Ավետարան ըստ Մատթեոսի գլուխ 10-րդ։ Մի կարծէք, թէ եկայ խաղաղութիւն հաստատելու երկրի վրայ։ Չեկայ հաստատելու խաղաղութիւն, այլ սուր։ Քանի որ եկայ, որ բաժանեմ որդուն իր հօրից եւ դստերը իր մօրից, եւ հարսին իր կեսուրից։ Մարդու թշնամիները իր տնեցիները կը լինեն։ Ով իր հօրը եւ կամ մօրը ինձնից աւելի է սիրում, ինձ արժանի չէ։ Ով իր որդուն կամ դստերը ինձնից աւելի է սիրում, ինձ արժանի չէ։ Եւ ով իր խաչը չի վերցնում ու իմ հետեւից չի գալիս, ինձ արժանի չէ։ Ով որ իր անձը գտնում է, այն կը կորցնի, եւ ով իր անձը կորցրեց ինձ համար, այն կը գտնի։ Ով ձեզ է ընդունում, ինձ է ընդունում, եւ ով ինձ է ընդունում, ընդունում է ինձ ուղարկողին։ Ով մարգարէին ընդունում է իբրեւ մարգարէի, մարգարէի վարձ կը ստանայ։ Ով արդարին ընդունում է իբրեւ արդարի, արդարի վարձ կը ստանայ։ Եւ ով այս փոքրիկներից մէկին միայն մի բաժակ սառը ջուր կը տայ խմելու իբրեւ աշակերտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, իր վարձը չպիտի կորցնի։